Արցախը ադրբեջանական զինված հակամարտության պատմությունը հարուստ է նշանակալից դեպքերով ու իրադարձություններով։ Նշանակալից հատկապես այն առումով, որ դրանք իրենց բնույթով ու ծավալներով հաճախ ուղղակի ազդեցություն էին ունենում մարտական գործողությունների հետագա ընթացքի և պատերազմի ելքի վրա։ Այդ տեսանկյունից առանձնացման արժանի է 1994 թվականի հունվար-փետրվար ամիսներին տեղի ունեցած Օմարի վերաազատագրման ռազմագործողությունը, որը ոչ միայն որոշիչ դերակատարում ունեցավ հակառակորդի վերջնական պարտության պահը մոտեցնելու առումով, այլև մնաց արցախյան ազատամարտի տարեգրության մեջ որպես հայ զինվորական մարդու հերոսանալու կամքի, գրագետ ու համարձակ ղեկավարման և անձնազոհության աստիճանի հասնող կատարողականության փայլուն օրինակ։ Դեռևս 1993 թվականի ամառային և աշնանային մարտաշրջանում կրած պարտությունից հետո մինչև դեկտեմբերի վերջը ռազմաճակատում հաստատված հարաբերական դադարի ընթացքում Ադրբեջանը ձեռնամուխ էր եղել իր բարոյալըկված զինուժի համալրմանն ու վերախմբավորմանը և նպատակ ունենալով մարտագծում նախաձեռնությունը վերցնել իր ձեռքը անցնել լայնածավալ հարձակման։ Ծանր մարտեր էին ընթանում Օմարից մինչև Արաքս շուրջ 180 կիլոմետր երկարությամբ ձգվող ռազմաճակատի տարբեր հատվածներում։ Հակառակորդն այստեղ լայնորեն կիրառում էր նաև մուսուլմանական աշխարհի տարբեր երկրներից, մասնավորապես Թուրքիայից, Հյուսիսային Կիպրոսի Թուրքական Հանրապետությունից, Չեչնիայից ու Պակիստանից ներգրավված վարձկանների և աֆղանական մուջահեդների խմբեր։ Ուժերն իրոք անհավասար էին։ Թվում էր, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության զինված ուժերը իզորու չեն լինի դիմակայել այս նոր արհավիրքին։ Սակայն դաժան մարտերի ընթացքում Արցախի պաշտպաններին հաջողվեց ոչ միայն դիմակայել, այլև ճակատային գծի մի շարք հատվածներում ջախջախի չարվածներ հասցնել հակառակորդին և ստիպել նահանջել ելման դիրքեր։ Սակայն Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը մտադիր չէր հաշտվել իրավիճակի հետ և հունվարի վերջին դիմեց նոր արկածախնդրության։ Ռազմական գործողությունների կիզակետը տեղափոխելով Սալահլի, Քենգերլի, Մարտակերտ, Լեոնարխ, Մատաղիս, Օմար բնակից։ Ծանր իրավիճակ էր ստեղծվել հատկապես Օմարի Լեռնանցքի շրջանում։ Այստեղ ադրբեջանական զինուժին հաջողվեց Քելբաջարի ուղությամբ զարգացնել հարձակումն ու դուրս գալ Քելբաջարը Գյանջային կապող Խաչմերուկի շրջան։ Իրավիճակը շտկելու նպատակով Պաշտպանության բանակի հրամանատարությունն այստեղ է կենտրոնացնում 3-րդ, 4-րդ, 5-րդ և կենտրոնական պաշտպանական շրջաններից, ինչպես նաև 71-րդ և 54-րդ առանձին մոտոհրաձգային գումարտակներից ընտրված մի քանի հարվածային ստորաբաժանումներ։ Արդեն հունվարի 24-ին նշված Խաչմերուկի մոտ կասեցվում է ադրբեջանական զինուժի առաջխղացումը։ Պաշտպանության բանակի հրամանատարության ուշադրությունը շեղելու նպատակով ադրբեջանական զինուժը գործողություններ էր սկսել նաև Մարտակերտի հեռուստաաշտարակի, ինչպես նաև արևելյան ու հարավ-արևելյան մարտագծի այլ հատվածներում։ Հատկանշական է, որ այս օրերին բացի օտարերկրացի վարձկաններ օգտագործելուց ադրբեջանի ղեկավարությունը աշխատանքներ էր տանում նաև սեփական զինուժի մարտական ոգին բարձրացնելու ուղղությամբ։ Անձամբ Հեյդար Ալիևը խոստանում էր քարվաճար մտնող առաջին ասկյարին նվիրել ավտոմեքենա, իսկ առաջին ստորաբաժանման յուրաքանչյուր զինվորի խրախուսել խոշոր դրամական գումարով։ Սակայն, ինչպես պարզվեց կարճ ժամանակ անց, նաև այս քայլերը իզորու չեղան ազդեցություն ունենալու մարտական գործողության ելքի վրա։ Օմարի ռազմահենակետերի վնասազերծման բուն գործողությունը սկսվում է փետրվարի սկզբին։ Հստակ ու գրագետ մշակված գործողության արդյունքում իրականացվում է հակահարձակում, որի շնորհիվ մեկը մյուսի հետևից վերագրավում են Օմարի տարածաշրջանում տեղակայված հակառակորդի ռազմական հենակետերը։ Հայկական ուժերի առաջխղացումն իրականացվում էր Մարտակերտ Քարվաճար ճանապարից դեպի Յանշախ, Չիչագլի, Բաղրլու և Մռովի դժվարանց փեշերից Օմար տանող գլխավոր հարվածային ուղություններով։ Շուրջ մեկ շաբաթյա ահեղ մարտերից հետո թշնամին թողեց հյուսիսային մարտագծի վերջին ռազմակայանը՝ Յանշախը։ Փայլուն պլանավորված ու գերազանց իրականացված ռազմագործողության արդյունքում ոչնչացվեց ադրբեջանական բանակի 16 միավոր մարտական տեխնիկա, հաուբից տիպի 5 հրետանային միջոց, 1 ինքնագնաց ականանետ, արգրավեց թուրքական արտադրության մեծականակ զենք և զինամթերք։ Փետրվարի 18-ի առավոտյան Քարվաճարի հյուսիսային հատվածը ներառյալ Օմարի Լեռնանցքը ամբողջությամբ ընկավ պաշտպանության բանակի ստորաբաժանումների լիակատար վերահսկողության տակ։
Ռազմաճակատի հյուսիսային և մյուս հատվածներում հայկական ուժերի հաղթական գործողությունների արդյունքում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության համար վերջնականապես պարզ դարձավ, որ Արցախա-ադրբեջանական ռազմական թատերաբեմում որևէ հաջողության հույս ունենալն ու անհեռանկար քայլերը դատապարտված են ծախողման։ Այս գիտակցման արդյունքում հորիզոնում արդեն իսկ ուրվագծվում էր հակառակորդի վերջնական պարտության փաստացի արձանագրումն ու զինադադարի հաստատումը։ Ինչպես 20-րդ դարավերջի արցախահայության զինյալ պայքարի հերոսական մյուս դրվագների, այնպես էլ Հոմարի փայլուն ռազմագործողության արդյունքում է ստեղծվել նաև այն փառքի լուսապսակը, որը զարդարում է պաշտպանության բանակի և այս զինվորականի հավաքական կերպարը տասնամյակներ շարունակ։ Եվ այդ անլուր զրկանքների ու մարդկային հերոսության արդյունքում կերտված պաշտպանության բանակի շարքերը այսուհետ ևս կլինեն ուռ ու անսասան։ Եթե մեր թիկունքին մշտապես զգանք մեր պատմության ու հերոսների կենսագու շնչառություն, որը ոչ թե ձգում է ներքև դեպի անցյալի խորքերը, այլ մղում և առաջնորդում է դեպի ապագա, դեպի այն գալիքը, որի մասին երազելով և հանուն որի պայքարելով առանց երկմտելու գիտակցված մահվան են գնացել Օմարի ազատարարները։